Օքրիկ Վանին գիտի, որ իր անուն նոտարված հայկական քաղաքների Վանի ու Անի միաձուլումն է։ Հետզհետե հասկանում է նաև այդ անունի հիմքում ընկած կարոտը։ Արդեն 5 տարի ապրիլի 24-ին ծնողները նրանցի ձեռնակաբերդ են բերում ու պատմում։ Հայրին թուրքերը սպանել են։ Տիրան Բաղդատյանն այլևս իրենց փյուրքահայ չի համարում։ Կարինից Եվրոպա գաղթած հայերի թորը 8 տարի առաջ Հայաստան է վերադարձել, ամուսնացել, երեխաներ ունեցել։ Ասում է հայրենադարձության պապերի վրեժն է լուծում։ Լավագույն պատասխանը ցեղասպան թուրքին, որը ուզեց մեր հայրենիքը փնաչնչել ու մեր ազգը Քարդեսից դուրս հանել, լավագույն պատասխանը հետ վերադառնալ ու Հայաստանը Քարդեսի մեջ թողել ու շադացնել։ Ռոզա Բաղդասարյանը Հայաստանում չի ապրում, բայց ամեն տարի ապրիլի 24-ին Մոսկվայից Երևան է գալիս, ոտքով հասնում ծիծեռնակաբերդի բարձունք ու հարգում իր նախնիների հիշատակը։ Տիկին Ռոզան 83 տարեկան է, ծնվել է Կրասնոդարում, ուր հաստատվել էին թուրքերից հալածված ծնողները։ Առանց արցունքների չի կարողանում հիշել հոր ցավը, որ հարազատների կորստից մղկտում ձեռքը ծնկներին էր խփում այնքան, որ կապտում էին։ Չի մոռանում սարսափի հետքերը, մոր դեմքի սպիերը։ Թուրքերը կտրել էին անկաչները, օրերը վերցրել էին, մամաս իր տիկորը իր աչքի դեմը գլուխը թռցնում էին, մամաս իր ֆարտուքի մեջ պատած գլուխը բերել հասցրել էին նական։ Թամար Թաշչյանի պապը Մուսա Լեռան հերոսամարտի 18 նահատակներից է։ Նրա կյանքով փրկվածների ժառանգն այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Դեռևս Մուսալերցիների երկրորդ բնակավայր դարձած Լիբանանի Անճար գյուղում է բնակվում, բայց չի ուզում էլ կարոտով հեռվում ապրել, որոշել է Հայաստանում հաստատվել։ Մենք մնացել ենք հայ, չենք չարտվեր, շնորի մեր Մուսալերի բավիկներին, որոնք 40 օր վայկարեցան։ Ապրիլի 24-ին ծիծեռնակաբերդի բարձունքում եղեռնից փրկվածների սերունդն է։ 98 տարի առաջ թուրքական սպանդի ականատեսներից քչերն են մնացել, բայց աշխարհասփյուռ ժառանգները ապրեցնում են նրանց հույսը, որ կգա դատապարտման ու հատուցման օրը։ Ցոլնե Միքայելյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։